Ցանկություն ունեմ շնորհավորել մեր բոլորիս, որ ի վերջո մեր եւ աշխատանքի արդյունքը եւ պատմական այս կարևոր իրադարձությունը Սևրի պայմանագրի 100-ամյակը կարող ենք ներկայացնել նաեւ մեր հասարակությանը եւ կարևորում ենք նաեւ երկրի իշխանությունների մոտեցումը, մասնավորապես վարչապետի ուղերձը այս կապակցությամբ եւ նաեւ քանի որ կարծես նախատեսված չէ մտքերի փոխանակում կցանկանայի նշել, որ եւ ակադեմիկոս Մելքոնյանը եւ ակադեմիկոս Սաֆրասյանը փաստացի հեշտացրեցին հետագա զեկուցումների գործային առումով, որ մենք կանրադառնանք բուն առաջադրված մեր կողմից առաջադրված խնդիրների։ Նաև ուզում եմ նշել, որ ակադեմիկոս Սաֆրասյանը միանգամայն իրավացի նշեց, որ թուրքական պատմագրությունը կեղծել եւ շարունակում է կեղծել սեփական պատմությունը, սակայն ցանկանայի ավելացնել իմ մեծարգո գործընկերոջ ասացին, որ ոչ միայն սեփական պատմությունն է կեղծում տարածաշրջանի ժողովուրդների, նաև կարելի է ասել կեղծում է համաշխարհային պատմություն։ Եվ այդ առումով փորձել հավասարության նշան դնել թուրք-ադրբեջանական պատմագրության եւ նորանկախ Հայաստանի պատմագրության միջև մեղմ ասած ճիշտ չէ եւ չպետք է նման մտքեր որևէ մեկը իրեն թույլ տա։ Սա կարող է հանգեցնել շատ մեծ կորուստների։ Հայ պատմագետները եւ մասնագետները միգուցե այս տարիների ընթացքում պատմական որոշ իրադարձություններ մեկնաբանելիս ինչ որ հարցերում սխալվել են, բայց հիմնականում հայ պատմագրությունը իր բարձրության վրա է եղել եւ նորից եմ կրկնում որևիցե հավասարության նշան դնել հայ պատմագրության եւ թուրք-ադրբեջանական կեղծարարության միջև անթույլատրելի է եւ որևիցե մեկը այսուհետ նման մտքեր արտահայտելիս թող մտածի, եթե կարող է։ Եվ մենք հայ պատմաբաններս 100 տարի անց իրոք պարտավոր ենք անել այն, ինչ արել ենք անկախության վերջին տարիներին, փորձել ճշմարիտ եւ իրատեսորեն ներկայացնել պատմական անցյալը, պատմության դասերը, նաեւ Սևրի դասերը։ Այո, Սևրի պայմանագիրը շատ կարևոր, ճակատագրական, պատմական նշանակություն ունի մեր ժողովրդի կյանքում։ Այդուհանդերձ մենք պետք է հաշվի նստենք, որ Սևրի պայմանագիրը դա միջազգային փաստաթուղթ էր եւ առնչվում էր տարբեր պետությունների եւ ժողովրդի ճակատագրի հետ։ Ուստի ես կցանկանամ առավել մանրամասն ներկայացնել այդ հարցում Ռուսաստանի, խորհրդային Ռուսաստանի դիրքորոշումը, իհարկե այն առնչվում է նաեւ Քեմալական Թուրքիայի դիրքորոշման հետ, ինչպես այստեղ իրավացիորեն նշեց ակադեմիկոս Սաֆրասյանը, այդուհանդերձ կփորձեմ պատմական փաստերի վրա ցույց տալ հիմնախնդիրը։ Եվ միանգամից ուզում եմ նշել, որ այս զեկուցումը նաև պատրաստվել է պատմագիտական այն գրականության վրա, որը առկա է եւ որի ստեղծման գործում մեծապես մեծ ավանդ ունեն մեր պատմաբանները, նախորդ սերնդի պատմաբանները, ինչի համար նրանց խորին երախտագիտություն։ Ուրեմն այսպես, հին աշխարհակարգի փլուզումը ազդարարող առաջին համաշխարհային պատերազմը աղետալի հետևանքներ ունեցավ բազմաթիվ երկրների եւ ժողովուրդների, այդ թվում ցեղասպանության եւ հայրենազրկման ենթարկված արևմտայության համար։ Աղետալի էր այն նաև ռուսաստանյան կայսրության եւ նրա ժողովուրդների համար։
1917 թվականի ռուսաստանյան հեղափոխությունների արդյունքում միապետության անկումից և երկրում խորհրդային կարգեր հռչակելուց հետո Ռուսաստանը մխրճվեց օտարերկրյա ներխուժմամբ ուղեկցվող կործանարար քաղաքացիական պատերազմի հորձանուտը։ Երկիրը սրընթաց փլուզվում էր։ Միայն 1910 թվականի Բրեստ-Լիտովսկի պայմանագրով Ռուսաստանը կորցնում էր մոտ 1 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք։ Նույն թվականի ապրիլին Անդրկովկասյան Սեյմը Ռուսաստանից անկախ դաշնային հանրապետություն հայտարարեց նաև Անդրկովկասը։ Անջատվելով Ռուսաստանից, տարածաշրջանը, այդ թվում Հայաստանը, աստիճանաբար ներքաշվեցին Թուրքիայի և Արևմուտքի ազդեցության վիճաբանության ոլորտը։ Բայց Ռուսաստանը ցարական թե խորհրդային չէր կարող հաշտվել իր համար ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող տարածաշրջանի կորստի հետ, տարածաշրջանի, որին տիրապետելու համար դեռևս 18-րդ դարից սկսած վճռական քայլերի և ահռելի զոհողությունների էր դիմել։ Կովկասը և Անդրկովկասը կորցնելու դեպքում Ռուսաստանը վտանգում էր բուն երկրի հետագա գոյությունը, կասկածից վեր է, որ խժռելով հայկական սեպը և աշխարհի քաղաքական քարտեզից վերացնելով հայկական պետությունը, պանթուրքիզմի փայփայած երազանքի մեծ թուրանը կլանելու էր նաև Ռուսաստանի զգալի տարածքներ։ Տարածաշրջանից Ռուսաստանի դուրս մղելուն կողմ էին նաև դաշնակիցները, որոնք աշխարհամարտի արդյունքները ամփոփելու համար 1919 թվականի սկզբից հավաքվել էին Փարիզում խաղաղության վեհաժողովի։ Նրանք միակարծիք էին, որ Ռուսաստանում խորհրդային իշխանության վերջնական հաղթանակի դեպքում պետք է նպաստել երկրի հետագա մասնատմանը, դուրս մղել նրան միջազգային ասպարեզից և շրջապատել փշալարերով։ Ծանր, բայց արդարացի ճակատագիր էր սպասվում նաև Օսմանյան կայսրությանը, այն նույնպես կործանվելու էր։ Իսկ նրա լծի տակ դարեր շարունակ տառապող և վերացման եզրին գտնվող մի շարք ժողովուրդներ, այդ թվում արևմտահայությունը, ստանալու էին անկախ պետություն և պետականություն կերտելու հնարավորություն։ Միջազգային նոր Վերսալյան համակարգի մասը կազմող Սևրի պայմանագիրը եկավ հաստատելու Օսմանյան կայսրության փլուզումը, Հայաստանի և անկախ այլ երկրների հռչակումը։ Տարածաշրջանում առանձնահատուկ նշեմ, ներառյալ նաև հուշ կարևոր Սևծովյան տարածաշրջանը, նոր աշխարհակարգի ձևավորումը։ Մի աշխարհակարգի, որից նպատակասլաց դուրս էր մղվում տարածաշրջանում պատմականորեն որոշիչ դերակատարում ունեցող ռուսական գործոնը։ Ուստի զարմանալի կլիներ, եթե Ռուսաստանը անգամ խորհրդային վճռականապես հանդես չգար Վերսալյան նոր աշխարհակարգի և առաջին հերթին Սևրի պայմանագրի դեմ։ Սակայն ոչ թե այն պատճառով, որ պայմանագիրն ուղղված էր Թուրքիայի շահերի դեմ, այլ այն, որ արմատապես հակասում էր իր իսկ շահերի և ոչ այնքան և ոչ միայն հայկական հարցում։ Իհարկե, Ռուսաստանին դժվար էր համակերպվել, որ հայերը և ոչ միայն իրենց անկախությունը ստանում են Անտանտի այլևս հակառակորդ տերությունների օգնությամբ և դրանով իսկ հայտնվում վերջիններիս ազդեցության ոլորտում։ Սակայն Ռուսաստանին առավել մտահոգում էր Մերձավոր Արևելքից, Կովկասից, Անդրկովկասից, Բալկաններից անվերադարձ դուրս մղվելու իրական և կործանարար հեռանկարը։ Նշվածի համատեքստում անդրադառնանք Սևծովյան նեղուցների հարցին։ Ըստ Սևրի պայմանագրի, նեղուցները պետք է ապառազմականացվեին և դրվեին արևմտյան դաշնակից պետությունների վերահսկողության և կառավարման ներքո։ Սահմանված հատուկ կարգով նեղուցները բաց էին հայտարարվում ինչպես դաշնակից տերությունների առևտրական, այնպես էլ ռազմական նավերի համար։ Անքննարկելի է, որ նեղուցների այդ կարգավիճակը անչափ վտանգում է Ռուսաստանի անվտանգությունը, իր դեմ պատերազմի դեպքում դաշնակից տերությունները անվերահսկելի մուտք էին ունենալու դեպի Սևծով, դրանից բխող բոլոր հետևանքներով։
Այսպիսով, Սևրի պայմանագիրը զրկում է Ռուսաստանի նեղուցների իրավական կարգավիճակի որոշմանը, նաև վերահսկողությանը մասնակցելու իր պատմական իրավունքից, նրան փաստացի անկյուն դնում, զրկում աշխարհակալական բոլոր նկրտումներից։ Դա գիտակցում էին նաև Փարիզում գտնվող ցարական Ռուսաստանի ներկայացուցիչները, Ռուսաստանի ոչ խորհրդային պետական կազմավորումների իշխանությունները։ Նրանց կարծիքով Կոստանդնուպոլիսը, նաև Արևմտյան Հայաստանը պետք է տրվեին Ռուսաստանին, այդտեղ բոլշևիկյան ռեժիմի տապալման դեպքում։ Ռուսաստանի որպես աշխարհակալ տերության փաստորեն մահապատժի որոշումը ազդարարող Վերսալյան համակարգի եւ նրա մասը կազմող Սևրի պայմանագրի դեմ պայքարը դարձավ խորհրդային Ռուսաստանի բոլշևիկյան իշխանությունների արտաքին քաղաքականության գլխավոր խնդիրը։ Դրանով էր պայմանավորված կայացավ եւ ամրապնդվեց քեմալա-բոլշևիկյան հակաիմպերիալիստական դաշինքը, եւ դա տեղավորվում է տրամաբանության մեջ։ Սևրի պայմանագիրը մարտահրավեր էր քեմալական Թուրքիային, որն ուներ ավելի քան 150 հազարանոց մարտունակ բանակ եւ կամք խափանելու երկրի վերջնական կործանումը։ Հակաիմպերիալիստական պայքարի նշանաբանով պայմանավորված քեմալա-բոլշևիկյան դաշինքը ի վերջո ուղղվելու էր եւ ուղղվեց Հայաստանի Հանրապետության դեմ, որպես Անտանտի դաշնակցի։ Դրան մեծապես նպաստեց քեմալականների աջակցությամբ խորհրդային հռչակված Ադրբեջանը։ Վերջինիս ղեկավարները ժամանակին եւ ճիշտ կողմնորոշվեցին տարածաշրջանում 1920 թվականի գարնան կեսերից սկսված արմատական փոխակերպումներում, պայմանավորված Ռուսաստանում խորհրդային իշխանության ամրապնդմամբ, Կովկասում եւ Անդրկովկասում նրա արտաքին քաղաքականության աշխուժացմամբ եւ Կարմիր բանակի սրընթաց առաջխաղացմամբ։ Իհարկե, իրավացի ակադեմիկոս Աֆրասյանը եւ նշում է, որ դեռևս 1920 թվականի սկզբին քեմալականները մտադրվել էին վերացնել հայկական սեպը, հայկական պետականությունը, բայց ինչու դա չարեցին, որովհետեւ ակնկալում էին խորհրդային Ռուսաստանի աջակցությունը։ Այստեղ բոլորը քաջատեղյակ են, ես չեմ ուզում մեկ անգամ եւս նշել այն նամակի մասին, որը հղեց Ռուսաստանի առաջնորդ Լենինին Մուստաֆա Քեմալը գարնանը 20 թվականի, սակայն այդ նամակը մնում էր անարձագանք շատ երկար ամիսներ։ Հիմա տեսնենք, թե ինչ վիճակում էին հայ-ռուսական հարաբերությունները տվյալ փուլում։ Խորհրդային Ռուսաստանի նախաձեռնությամբ Մոսկվայում 1920 թվականի մայիսի վերջերից սկսված հայ-ռուսական բանակցություններ ընթացան անարդյունք եւ ընդհատվեցին։ Խորհրդային կողմը հանձին Ռուսաստանի արգոժողկոմ Չիչերինի, նրա տեղակալ Կարախանի առաջարկում էին նաև դուրս բերել հայկական հարցը միջազգային դիվանագիտության քննարկումներից, չվստահել Արևմուտքի սինխոստումներին, գիտակցել թուրքական վտանգը։ Համաձայնություն սակայն տեղի չունեցավ։ Դա բավարար էր, որպեսզի քեմալական թուրքերը Հայաստանի դեմ պատերազմի նախապատրաստական գործողություններ ծավալեն։ 1920 թվականի հուլիսի 19-ին տեղեկացնելով այդ մասին Հայաստանի արտգործնախարարին, Չիչերինը միաժամանակ նրան հայտնում է, որ բացառապես խորհրդային կառավարության խաղաղասիրական ձգտումների ազդեցության տակ թուրք ազգայնականները դադարեցրեցին իրենց սկսած զորակոչը, որը նպատակ ուներ նոր հարված հասցնել հայ ժողովրդին։ Իսկ որ դա իրոք այդպես էր, որևէ կասկած չկա։ Նույն օրերին Լենինին, Չիչերինին, Ստալինին ուղված հեռագրում Օրջոնիկիձեն միանշանակ նշում է. Քեմալականները ծրագրել էին ամռանը ներխուժել եւ հայկական ջարդեր իրականացնել նաեւ Նախիջևանում։ Նշվածը հաստատում է թուրք ազգայնականների պարագլուխ Մուստաֆա Քեմալ Փաշան։ Թուրքիայի ազգային մեծ ժողովում 1920 թվականի օգոստոսի 14-ին ունեցած ելույթում
նա թուրք պատգամավորներին տեղեկացնում է. Հայաստանի դեմ հունիսին նախատեսված թուրքական հարձակումը կասեցվեց միմիայն խորհրդային կառավարության դիվանագիտական միջամտության շնորհիվ։ Խորհրդային Ռուսաստանի դիվանագիտական համար ջարքերի շնորհիվ 1920 թվականի օգոստոսի սկզբից Թիֆլիսում վերսկսված խորհրդահայկական բանակցությունները վերջին փորձն էին հայ-ռուսական հարաբերությունները քիչ թե շատ կարգավորելու, Հայաստանը արևմուտքից պոկելու Ռուսաստանի անթաքույց ձգտումներում։ Թիֆլիսի օգոստոսի 10-ից ստորագրված հայ-ռուսական համաձայնագրով հայկական կողմի որոշ զիջումների դիմաց Ռուսաստանը վերջնականապես ճանաչում է Հայաստանի Հանրապետության անկախությունն ու լիակատար ինքնուրույնությունը։ Սակայն, եթե խորհրդային Ռուսաստանը համաձայնագիրը դիտում էր որպես հակաքայլ, նույնիսկ օրը Սևրում կնքված հաշտության պայմանագրին, ապա Հայաստանի իշխանությունները համաձայնագրին մեծ նշանակություն չտվեցին, այն համարում էին ձևական և ժամանակավոր։ Հայաստանի իշխանությունները իրենց արտաքին քաղաքական բոլոր նպատակները շարունակում էին կապել Սևրի պայմանագրի հետ։ Համոզված էին, որ եվրոպական հզոր պետությունների ջանքերով այն անպայման իրականանալու է, և դա միանգամայն հասկանալի է, ինչպես կարելի էր հրաժարվել Սևրով նախատեսված միացյալ և անկախ Հայաստանից, ինչպես կարելի էր հրաժարվել դարավոր երազանքից։ Դրանով էր պայմանավորված, որ Անտանտի երկրներում պրոթուրքական և հակահայկական ճամբարներում իրարանցում առաջացրած հայ-ռուսական համաձայնագիրը Հայաստանի իշխանությունները որակում էին ձևական և կարծես արդարանալով վստահեցնում, որ իրենք շարունակում են մնալ հակաբոլշևիկ։ Այլ էր մոսկովյան բանակցություններում Հայաստանի պատվիրակության անդամ Տերտերյանի կարծիքը։ Իր հուշերում նա վկայում է. Սևրի առաջացրած խանդավառ ոգևորության հետևանքով մեր պետական ու կուսակցական գործիչներից շատերը թերագնահատում էին խորհրդային Ռուսաստանի դերը հայ դատի լուծման մեջ և չափազանց մեծ հույսեր էին կապել դաշնակից պետությունների հետ։ Հայաստանի պատվիրակությունն այն կարծիքին էր, որ Անտանտը շատ հեռու էր մեր երկրի սահմաններից, իսկ խորհրդային Ռուսաստանի զորամասերն արդեն իսկ գտնվում էին Հայաստանի սահմանների մոտ։ Ուստի մեր պատվիրակությունն առաջարկում էր մեր կառավարությանը ամեն գնով ու զիջումներով լեզու գտնել խորհրդային կառավարության հետ, անգամ Սևրից հրաժարվելու պայմանով։ Հայաստանի առաջին հանրապետության պետական ու կուսակցական այրերից Հովհաննես Քաջազնունին միայն տարիներ անց խոստովանեց, որ Սևրի դաշնագիրը շլացրել էր բոլորիս աչքերը, կաշկանդել միտքը, մթրեցրել իրականության գիտակցությունը։ Իսկ իրականում անգամ Սևրի պայմանագրի գլխավոր ճարտարապետներից մեկը, Ֆրանսիայի նախագահ Պուանկարեն, խորհուրդ էր տալիս զգույշ լինել և չդիպչել Սևրի պայմանագրին, քանզի այն փխրուն առարկա է, գուցե ջարդված ծաղկաման։ Անշուշտ, աշխարհի ճակատագիրը որոշողներից Պուանկարեն և ոչ միայն նա գիտեր այն, ինչի մասին պարտադիր չէր իմանային պարզ մահկանացուները։ Սևրի պայմանագիրը ոչ թե մեղմում, այլ ավելի էր սրում հակամարտությունը դաշնակից նաև մյուս պետությունների միջև։ Այն ստորագրած տերություններից և ոչ մեկը պետք է կարծել չէր հավատում, որ գոնե նեղուցների և Հայաստանի մասով պայմանագրի հոդվածները կիրագործվեն։ Նրանց համար ակնհայտ էր, որ Ռուսաստանը չի նահանջելու, իսկ կեմալական թուրքերը չեն ճանաչելու Սևրի պայմանագրի տակ դրված սուլթանական կառավարության ստորագրությունը։ Արևմտյան Հայաստանում ազգայնամոլական դրոշի ներքո ոտքի ելած քեմալականների և նրանց աջակցող բոլշևիկների զենք գործադրելու մտադրություն չուներ Հայաստանի եվրոպական դաշնակիցներից և ոչ մեկը։ Հակառակը, Սևրի պայմանագրի տակ դրված ստորագրությունների թանաքը դեռ չչորացած, նրանք սկսել էին սիրաշահել Քեմալին, փորձել ուղղել խորհրդային Ռուսաստանի դեմ, հերթական անգամ որպես մանրադրամ օգտագործելով հայկական հարցը։
իսկ ԱՄՆ-ը, որն անգամ իր ստորագրությունը չէր դրել Սևրի պայմանագրի տակ, ավելին, մինչ այդ խոստացել, բայց հրաժարվել էր Հայաստանի մանդատը ստանձնելուց, պատմության առջև պատասխանատվություն չկրելու համար, սահմանափակվեց հայ-թուրքական սահմանի մասին նախագահ Վիլսոնի պատմական որոշումով։ Հայաստանում դաշնակից երկրների գերագույն կոմիսար գնդապետ Հասկելը դեռևս 20 թվականի հունիսի 24-ին ԱՄՆ պետդեպարտամենտին հասցեագրած հաղորդագրությունում հեռատեսորեն նկատում է. Հայաստանը տնտեսապես և ֆինանսապես անօգնական է։ Պարոն Վիլսոնը կարող է գծել Հայաստանի սահմանները, բայց աշխարհի այս մասում ոչ մեկը ուշադրություն չի դարձնի դրան, քանի դեռ այն չի պաշտպանվի ուժով։ Ինչպես նշեցինք, Սևրի պայմանագիրը լրջագույն մարտահրավեր էր նաև քեմալական Թուրքիային, ուստի անխուսափելի էր դարձնում թուրք-հայկական պատերազմը։ Քեմալականներին մնում էր միայն ստանալ խորհրդային Ռուսաստանի թույլտվությունը և աջակցությունը։ Այսպիսով, կարող ենք արձանագրել, որ 100 տարի առաջ, 1920 թվականի ամռան այս նույն օրերին, Հայաստանի Հանրապետության դեմ նրա արևելյան սահմաններին չհայտարարված պատերազմ էր մղում խորհրդային Ադրբեջանը, իսկ արևմտյան սահմանները վտանգված էին քեմալական Թուրքիայի հնարավոր ներխուժմամբ։ Հայությանը վերջնական հարված հասցնելու, հայկական պետությունը տարածաշրջանի քաղաքական քարտեզից ջնջելու նպատակով և Թուրքիան և Ադրբեջանը ջանասիրաբար հայցում էին Ռուսաստանի համաձայնությունը։ Կարող ենք փաստել, որ նշված իրադարձություններից 100 տարի անց էլ Թուրքիայի և Ադրբեջանի նկրտումները նույնն են։ Իսկ Արևմուտքն էլ չի հրաժարվել Ռուսաստանը մեկուսացնելու և տարածաշրջանից դուրս մղելու քաղաքականությունից։